Շատ է, պարոն Չարչյան, այդ էվոլյուցիան 60-ականների պրոթեզների, էնդոպրոթեզների եւ հիմա 2025։ Լավ, ես ձեզ ասեմ գերմանացի վիրաբույժ օրթոպեդ Ուիթոֆի խոսքերով։ Դիտելով այն պրոթեզները, որ մեր նախկիններն էին օգտագործում, մենք սարսափում ենք եւ հիանում ենք, որ ինչ խիզախություն ունեցել են մարդիկ, որ կարողացել են այդ պրոթեզները դնել, ներարկել, դնել, վիրաբույժները ինչ խիզախություն են ունեցել, որ օգտագործել են այդ որակի պրոթեզներ եւ ինչ սարսափելի է եղել այդ որակի պրոթեզներ օգտագործելը։ Խիզախ են եղել նրանք, խենթ են եղել։ Բայց այդ մի սերունդ առաջ։ Այո։ Նույնը կասեն մեր մասին հաջորդ սերունդի մեր օրթոպեդները, որպես հին եւ ոչ հարմար, որպես հին եւ ոչ հարմար պրոթեզներ, այն պրոթեզների մասին, որոնց որ այսօր մենք կարծում ենք գիտության կատարելության գագաթնակետ։